Շնորհակալություն։ Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ուսանողներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Վահե Հակոբյանի, որպես տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի լիազորությունների դադարեցման մասին ազգային ժողովի որոշման նախագիծը։ Համաձայն ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 138-րդ հոդվածի, մշտական հանձնաժողովների նախագահների և նրանց տեղակալների պաշտոններում պատգամավորների կազմից թեկնածուների առաջադրման իրավունքը խմբակցությունների միջև բաշխվում է ազգային ժողովի առաջին նստաշրջանի բացման օրը ըստ յուրաքանչյուր պաշտոնի համար ստացված գործակցի, որն էլ հաշվարկվում է համապատասխան բանաձևով։ Վերոնշյալ բանաձևի գործարկման արդյունքում էլ Հայաստան Դաշինքի խմբակցության պատգամավոր Վահե Հակոբյանը առաջադրվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 10-րդ հոդվածի համաձայն մշտական հանձնաժողովի նախագահի վրա դրվել են մի շարք պարտականություններ։ Այն է, նախապատրաստում և նախագահում է հանձնաժողովի նիստերը, գումարում է հանձնաժողովի արտահերտ նիստ, մասնակցում է խորհրդի նիստերին, ղեկավարում է հանձնաժողովի քարտուղարությունը, համակարգում է ենթահանձնաժողովների և աշխատանքային խմբերի աշխատանքը, համակարգում է ազգային ժողովի մարմինների և աշխատակազմի հետ հանձնաժողովի, ինչպես նաև հանձնաժողովի քարտուղարության գործունեությունը, հանձնաժողովի հաստատմանն է ներկայացնում հանձնաժողովի նիստի օրակարգի նախագիծը, ընթացք է տալիս պատասխանում հանձնաժողովին ուղված գրություններին, կարող է հանձնաժողովի իրավասությանը վերապահված նախագծի վերաբերյալ կարծիքներ ստանալու նպատակով այն ուղարկել գիտական ուսումնական հաստատություններ, ինչպես նաև հանձնաժողովի նիստերին հրավիրել մասնագետներ։ Հանձնաժողովին իրազեկում է նրա որոշումների կատարման ընթացքի մասին, աշխատակարգով, սահմանված կարգով հաշվառում է հանձնաժողովի նիստերից և հրավիրված խորհրդարանական լսումներից հանձնաժողովի անդամների բացակայությունները։ Հարկ է նշել, որ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի կարգավորման դաշտում են գործունեության այնպիսի կարևոր ոլորտներ, ինչպիսիք են հարկեր, տուրքեր, վճարներ, արդյունաբերություն, քաղաքաշինություն, էներգետիկա, բնական պաշարներ, տրանսպորտ, կապ, հեռահաղորդակցություն, ինտերնետ, արտադրական ենթակառուցվածքի այլ ճյուղեր, զբոսաշրջություն, առևտուր և ծառայություններ, ձեռնարկատիրական գործունեություն, պետական գույքի կառավարում, սակագներ, ներդրումներ, տնտեսական մրցակցություն, հակամ նաշնոր և այդ ոլորդները կարգավորող օրենքներ։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի 8-րդ գումարման առաջին օրացութային կիսամյակի ընդհանուր 342 քվեարկություններից Վահե Հակոբյանը չի մասնակցել 194-ին։ Ազգային ժողովի 8-րդ գումարման ընթացքում հրավիրված 25 խորհրդի նիստերից բացակայել է 20 անգամ։ Ընդ որում, ազգային ժողովը 8-րդ գումարման ընթացքում ընդունել է 253 օրենք, որոնցից 83-ի համար գլխադասային է եղել տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 8-րդ գումարման ընթացքում ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը կազմակերպել է 27 հերթական և արտահերթ նիստեր։ Հանձնաժողովի նախագահ Վահե Հակոբյանը նիստերի նախապատրաստման կազմակերպման աշխատանքներին չի մասնակցել, չի նախագահել թվով 11 նիստ։ Այնուհետև քարտուղարության հանձնվող վերոնշյալ թվով նիստերի օրակարգերի և արձանագրությունները նրա կողմից չեն ստորագրվել։ Վահե Հակոբյանի կողմից չեն ստորագրվել նաև քարտուղարության հանձնվող օրակարգերի արձանագրությունները, հանձնաժողովում դրական եզրակացություն ստացած օրենքի նախագծերը և մի շարք այլ փաստաթղթեր։ Նշեմ նաև, որ հանձնաժողովի ընդունարանը պարբերաբար փակ է եղել, իսկ զանգերը մնացել են անպատասխան։ Հանձնաժողովի նախագահի կողմից հանձնաժողովի անդամներին չեն փոխանցվել տնտեսվարողների կողմից ուղարկված մի շարք միջոցառումների մասնակցելու հրավերները, խոչընդոտելով պատգամավորների լիազորությունների իրացումն ու քաղաքացիների իրավունքները։ Հարկ է արձանագրել, որ ազգային ժողովի մշտական հանձնաժողովի նախագահի ընտրության, ինչպես նաև նրա լիազորությունների դադարեցման հարաբերությունները կարգավորող օրենսդրության ուսումնասիրությունից պարզ է դառնում, որ թե ընտրության և թե լիազորությունների դադարեցման գործընթացները գտնվում են բացառապես ազգային ժողովի խմբակցությունների որոշումների կայացման և ազգային ժողովի կողմից սեփական գործունեության կազմակերպման տիրույթներում։
Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 106-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն Մշտական հանձնաժողովների նախագահների պաշտոնները խմբակցությունների միջև բաշխվում են խմբակցությունում ընդգրկված պատգամավորների թվի համամասնությամբ, հետևաբար խմբակցություններն իրենք են որոշում, թե ում թեկնածուն են անհրաժեշտ գտնում առաջադրել Մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում։ Այնուամենայնիվ, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 138-րդ հոդվածի 9-րդ մասի համաձայն Մշտական հանձնաժողովի նախագահն ընտրվում է գաղտնի քվեարկությամբ, քվեարկությանը մասնակցող պատգամավորների ձայների մեծամասնությամբ, եթե քվեարկությանը մասնակցել է պատգամավորների ընդհանուր թվի կեսից ավելին։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 137-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն Ազգային ժողովի նախագահի տեղակալներից մեկի թեկնածուն կարող է առաջադրվել միայն ընդդիմադիր խմբակցության կազմում ընդգրկված պատգամավորների թվից։ Միաժամանակ հարկ է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի 2021 թվականի ապրիլի 13-ի Թիվ 1587 որոշմամբ Սահմանադրական դատարանը վերլուծելով Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի, Ազգային ժողովի նախագահի նրատեղակալների, ինչպես նաև Մշտական հանձնաժողովների նախագահների թեկնածուների առաջադրմանն ու ընտրությանը և Ազգային ժողովի նախագահի նրատեղակալների, ինչպես նաև Մշտական հանձնաժողովների նախագահների հետ կանչմանը և վերջիններիս լիազորությունների դադարեցմանը վերաբերող դրույթները հանգել է այն եզրակացության, որ չնայած նրան, որ նշված պաշտոններում առաջադրման իրավունք ունեն կոնկրետ խմբակցությունները, նշված պաշտոններից հետ կանչման և լիազորությունների դադարեցման մասին ազգային ժողովի որոշման նախագիծ ներկայացնելու իրավունքով օրենսդիր նոշտել է հավասարապես բոլոր խմբակցություններին։ Հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետությունը խորհրդարանական հանրապետություն է, Մշտական հանձնաժողովները հանդիսանում են ազգային ժողովի կարևորագույն մարմին, և Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 10-րդ հոդվածի 1-ին մասի համաձայն ստեղծում են օրենքների նախագծերի, Ազգային ժողովի հավասարության իրավասության մեջ մտնող այլ հարցերի նախնական քննարկման և դրանց վերաբերյալ Ազգային ժողովի եզրակացություններ ներկայացնելու, ինչպես նաև խորհրդարանական վերահսկողություն իրականացնելու համար։ Հետևաբար, Մշտական հանձնաժողովների նախագահների ընտրությունը կարևորվել է այնքանով, որ չի թողնվել միայն խմբակցությունների հայեցողությանը և Մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածուն կարող է ընտրվել հանձնաժողովի նախագահ միայն պատգամավորների ձայների մեծամասնությամբ։ Հարգելի գործընկերներ, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 138-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն Մշտական հանձնաժողովների նախագահների թեկնածուների առաջադրման իրավունքը պահպանվում է մինչև Ազգային ժողովի լիազորությունների ավարտը։ Հետևաբար, հաշվի առնելով վերոգրյալը, Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը Ազգային ժողովի պատգամավոր Վահե Հակոբյանի, որպես տնտեսական հարցերի Մշտական հանձնաժողովի նախագահի լիազորությունների դադարեցման մասին, Ազգային ժողովի որոշման ընդունմամբ նպատակ ունի հետագայում ընտրելու հանձնաժողովի նախագահի, ով կմասնակցի Ազգային ժողովի խորհրդի նիստերին, որտեղ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 27-րդ հոդվածի 1-ին մասի համաձայն ի պաշտոն է ընդգրկված են Մշտական հանձնաժողովների նախագահները, կկատարի իր պարտականությունները հավուր պատշաճի, ապահովելով հանձնաժողովի բնական գործունեությունը։ Այսքանը, սիրելի գործընկերներ, շնորհակալություն, պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։ Շնորհակալություն, Տիկին։